Քրեական գործ արել եմ։ Եվ իստումը վճիռները կայացված են, ինչքան գիտեմ, ինչքանով տեղեկացված։ Ձեզ անհանգստացնում է։ Բայց Ռումանշյանի նման, այդտեղ միայն Ռումանշյանը չի, այսպես կասեմ, Ռումանշյանի նման էլի անձնավորություններ։ Այդ հանձնում ընդունման պահը, ինչպես պարոն քաղաքապետ ասաց, հանձնում ընդունման պահը համարյա ավարտված է։ Եվ ձեր եզրակացությունը։ Ես չեմ ասում, որ Ռոն Խաչատրյանը սխալ պատկեր արդա։ Այս ձեր եզրակացությունը ո՞ն է, եթե ավարտված է, այսինքն դուք շարունակելու եք աշխատել այդ մարդկանց հետ։ Ինչ որոշում ունեք։ Չեք խոսակցություններով կամ, ինչպես որ Ռումանշյանինն է, ոչ մի փաստ ինձ չբերեցին մինչև հիմա, բայց նաև մյուսների նման վրայով կա խոսակցություններ նույն թեմայով։ Քանի հոգու մասին ասում եք։ Նույն որ էլի ծեծերի են մասնակցել, իհարկե եթե հիմք ունենամ կազատեմ, բայց առանց հիմքի այսօր շատ դժվար է համայնքային ծառայողին աշխատանքից ազատել։ Ռումանշյանի դեպքում ունեք հիմք, որ նրան ազատվում։ Ոչ։ Բա ինչու եք ասում կազատել։ Խոսակցություններով։ Միանշանը, քանի որ կա քրեական գործ արուցված։ Իսկ դուք իր ձերուցելեք ինքը ինչ է ասում։ Իսկ դուք հրաժարվում եմ միանշանը։ Հայկական ժամանակի հոդվածը հիմք չէ ասել, պարոն ձեզ համար, որ ասում եք չունեք ինչ հոդվածը։ Հոդվածը։ Նկարները, լուսանկարները։ Չկա, չեմ տեսել ես, ոչ մի հատ, մի հատ լուսանկար եմ տեսել, իր տան մոտ կանգնած։ Հենց իր տան մոտ է, ինքը տեսա մեկնաբանը։ Անգամ եթե հիմքեր չկա, խոսակցություններ հիմնվել, իրեն աշխատանքից ազատելու եք։ Դե գիտեք ինչ, դա համար ժամանակ էր պետք, իմ համոզվելու համար ժամանակ էր պետք, երկու ամիս չկա։ Դուք համոզվեցիք, համոզվեցիք, ճիշտ հասկացան, դուք ցանկություն չունեք իր հետ աշխատելու, աշխատանքը շարունակելու։ Ցանկությունը այսպես է, իմ ցանկությունով չի դա այդքան, իր գիտելիքներից բաներ կար, փորձից բաներ կար, որը ինձ պետք էր, փոխանցումները կատարվեց, անձնում ընդունումը հենց դա։